Թերևս քչերը կարող են բացատրել, թե ինչու հետպատերազմյան Հայաստանում, որտեղ առաջնային պետք է լինեին թեկուզ փախստականներին տներով ապահովելու հարցերը, հանկարծ օրակարգային է դառնում բուհերը աշտարակ տեղափոխելու հարցը։ Սակայն Հայաստանում կրթությունը հրճակվել է կարևորագույն ոլորտ և կառավարությունը հայտարարում է, որ երկրի ապագան երաշխավորելու են հենց կրթության ոլորտում նախատեսված փոփոխությունները։ Դրանց հայտարարված բովանդակության մասին ենք զրուցելու առավոտի առերեսում հաղորդաշարի այսօրվա հյուրերի հետ՝ կրթության ոլորտի փորձագետ Ատոմ Մխիթարյանի և պատմաբան կրթության փորձագետ Վանո Կարապետյանի հետ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Նախ առաջին հարցը, տեսեք, հիշում եք, որ սեպտեմբերի 1-ին կառավարության նիստում վարչապետը հայտարարեց, որ մեր երկրում չեն գործում բուհական պատշաճ չափանիշներ, բազմաթիվ բուհեր հոգևարքի մեջ են։ Հետո կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վարամ Դումանյանը լրագրողներին ասաց, որ բուհերի հոգևարքի մեջ գտնվելու մասին Փաշինյանի հայտարարությունը վերաբերել է որոշ մասնավոր բուհերի։ Պարոն Մխիթարյան, ձեզ համար բացատրություն ունի, թե ինչու են մասնավոր բուհերից դժգոհ լինելով որոշում պետական բուհերը կրճատել, հա, հայտնի է, մենք այդ մասին ավելի մանրամասն կխոսենք, բայց գիտենք, որ սահմանափակելու նախաձեռնություն կա, խնդրեմ։ Դե այնպես չէ, որ պաստորեն օգոստոսի 31-ին քնեցինք, սեպտեմբերի 1-ին արթնացանք և տեսանք, որ բուհերը հոգևարքի մեջ են։ Միտումը վաղուց կա և միտումը վերաբերում է ողջ կրթական համակարգին Հայաստանի Հանրապետության։ Պետք է ասել, որ կրթական համակարգը մեզ մոտ բնական է, ժառանգություն ենք ստացել խորհրդային միությունից, և կրթական համակարգում ըստ էության գլոբալ առումով մեծ փոփոխություններ չեն եղել։ Միաժամանակ վերջին 30 տարվա ընթացքում Հայաստանում տնտեսությունը և արժեհամակարգը ամբողջությամբ է փոխվել, գլխիվար կարելի ասել շուռ է եկել, իսկ կրթական համակարգը, քանի որ համահունչ չի արդեն տնտեսական հարաբերություններին, ստացվում է, որ կրթական համակարգը գտնվում է լուսանցքում, և յուրաքանչյուր քայլ, որ պետք է արվի, պետք է դրան, կրթական համակարգը մոտեցվի իրական հարաբերություններին, որ մենք ունենք մեր երկրում։ Սա է այդ ճգնաժամի պատճառը։ Ես ավելի կոնկրետ էլ մի բան ասեմ, դուք պատճառների մի շարք թվարկեցիք, բայց հատկապես այդ մասին խոսակցությունները ակտիվացան այն բանից հետո, երբ հայտնի դարձան ընդունելության քննությունների արդյունքները և պարզ դարձավ, որ Թափուր է մնացել ավելի քան 14,000 տեղ, որոնցից մոտավորապես հիմնականում ոչ պետական բուհերում հատկացված է եղել 7,500 տեղ, նրանց, որից համալրվել է 131-ը։ Հա, սա չգիտեմ կապ ունի, թե չէ, էլի պիտի մեջ բերեմ նախարարի մեկնաբանությունը, ինքն ասում էր, որ առավելագույն տեղեր են հայտարագրում բուհերը, ու այդպես էլ տպավորություն է ստեղծում, որ այսքան տեղ Թափուր մնաց, բայց չեն էլ կարող համալրել, և որոշ մասնագիտություններով ընդհանրապես ընդունելություն չեն արել։ Այս բաների, հարցերի ես շրջանակի մասին խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Տեսեք, ես երբ որ ուսումնասիրում ես, տեսնում ես, որ խնդիրը գալիս է առաջին դեմոգրաֆիական ճգնաժամից, որի մեջ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է։ Այսօր միատորինակ բերեմ, ըստ վիճակագրական տվյալների, Սյունիքի մարզի 118 դպրոցներից մոտ 80-ը թերբեռնված է։ Եթե հիշում եք, անցած տարի կառավարությունը որոշում կայացրեց նոր մոդելներ տնի Սյունիքում, հանգուցային դպրոցների մոդելը։ Առաջարկվում միջև 100 աշակերտ ունեցող դպրոցները միավորեն և մի քանի բնակավայրի համար ստեղծեն հանգուցային դպրոցներ։ Մենք այդ թերբեռնվածությունը դպրոցների դեմոգրաֆիական այդ աղետը չեմ վախենի այդ բառից, հազդում է արդեն բուհերի թերբեռնվածության վրա։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Հետո մենք ունենք Հայաստանում բուհերի մեծ թվականակ, թե մասնավոր, թե պետական ավատարմագրում։ Հետո Հայաստանում ըստիս աշխատաշուկա և բու այդ կապը չի գործում, ինչպես պարոն Մխիթարյանը ասաց, նաև այսօրվա մասնագիտությունները չեն արտահայտում մեր տնտեսական կառուցվածքը։ Այսօր մեր աշխատաշուկան, մենք գիտենք, որ շատ փոքր աշխատաշուկա է, կան մասնագիտություններ, որոնք բուհերը պատրաստում են, որ մեր աշխատաշուկայի համար անհրաժեշտ չեն, և կան մասնագիտություններ, որ այսօր պահանջված են, և չեմ ասում, որ կան արդի աշխարհ մասնագիտություններ, որոնք մեր բուհերը դեռ ունակ չեն մասնագետներ, որ պատրաստելու առումով։
Իսկ այստեղ դերակատարություն չունի քաղաքականություն մշակող պետական մարմինն է, որովհետև տեսեք, ինչ հաշվարկների վրա են իջեցրել կամ հաստատել այդ տեղերը, եթե պետության կողմից համապարփակ ուսումնասիրություն կարիքների գնահատում չի կատարվել եւ համապատասխան մասնագիտությունների պլանավորում։ Այո, 100-երորդ անգամ պետք է ասել, որ մենք չենք ապրում պլանային տնտեսության պայմաններում։ Մենք չենք ապրում ինդուստրիալ հասարակության պայմաններում։ Մենք այսօր արդեն վաղուց ապրում ենք post-industrial հասարակությունում, որտեղ չի կարելի պլանավորել, այդ թվում նաև կրթությունը։ Դա ևս գալիս է խորհրդային ժամանակներից։ Այն ժամանակ հնարավոր էր տեսնել օրինակ, թե Հայաստանում քանի գիտահետազոտական ինստիտուտ կա ֆիզիկայի ոլորտում, քանի հոգի պետք է ընդունվի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետ, որպեսզի ավարտելուց հետո կարողանանք աշխատանքով տեղավորել բոլորին համապատասխան ինստիտուտներում, մի մասն էլ դպրոցում ուսուցիչ դառնա կամ մոտիկ ոլորտներում աշխատի։ Հիմա հարցնում եմ, եթե պետություն, դու պլանավորում ես կամ բուհերից ուզում ես ինչ-որ տեղեր առանց որևէ հիմնավորման և ուզում ես մուտքը ապահովել բուհերի և ընդ որում ղեկավարել, այսինքն հնարավորություն ունենալ ինչ-որ ձևով թույլ տալ մարդկանց ընդունվել բուհեր և որոշ մարդկանց թույլ չտա։ Հետո պետությունը շատ սահուն ձևով կառավարում է նաև բուհերը այդ ուսումնառության 4 կամ 6 տարվա ընթացքում, չէ՞։ Պետությունը ուզում է անընդհատ կառավարման խորհուրդներում մեծամասնություն ունենալ, կառավարել այդ բուհերը, որ ինչ անի, որպեսի վերջում, երբ որ ուսանողը ավարտում է բարձրագույն ուսումնական հաստատությունը, ձերքերը լվանա և հետ քաշվի, որովհետև պետությունը այդ պահից սկսած որևէ պատասխանատվություն ցավոք սրտի չի կրում շրջանավարտի համար։ Այսինքն մեր ասածը, որ անհրաժեշտ է վերից վար փոխել մտածողությունը, ունենալ նոր ռազմավարություն, նոր հայեցակարգ ընդհանրապես կրթության ոլորտում, սա փաստորեն հենց ձեր ասածն է, որ պետությունը ըստ էության իր մշակած քաղաքականությամբ ոչ մի ձև չի նպաստում, եթե չասենք խանգարում է նույնիսկ բուհերի ինքնավարության և հնարավորություններ չի ստեղծում, որպեսզի բուհերը գոնե իրենք իրենց հարցերը կարողանան լուծել։ Մի փաստ էլ արձանագրենք, որ գնալով տեղի ունենում որոշ ոլորտների կարելի անգամ ասել ամայացում, հա, այնպես ու անդորում այնպիսի ոլորտների, որոնք պետության համար պիտի որ ռազմավարական նշանակություն ունենան, ագրարային ոլորտին, հա, գյուղատնտեսությանը, մանկավարժությունը, գնալով այստեղ պակաս ավելի դիմորդներ ենք ունենում, չգիտեմ։ Այո, ես համաձայն եմ ձեր դիտարկման հետ, տեսեք, այսօր մեր կրթական համակարգը նախակրթանից մինչև Վերևիտե գիտությունների ազգային ակադեմիա, ինքը չի կարողանում սպասարկել մեր երկրի առջև ծառացած ներքին և արտաքին մարտահրավերները։ Այո, կրթության համակարգին բարեփոխումներ են պետք, ամբողջ կրթական համակարգի ցիկլի համար պետք է կրթական բարեփոխումներ, ու այդ բարեփոխումների առաջամարտիկը պետք է լինեն կրթության նախարարությունը և բարեփոխումները իրականացնելիս պետք է մասնագետների կարծիք անընդհատ հաշվի առնեն, եթե միջազգային, տեսեք, մեր մոտ ասենք շրջապտույտի մեջ ենք մենք անընդհատ, միջազգային փորձ ենք բերում, փորձում ենք աղավաղել ու տեղայնացնել։ Հետո մի քանի տարի անցնում, ասում ենք չարտարացրեց եւ այլն, որովհետեւ միջազգային փորձը շատ դեպքերում չի արտահայտում մեր արժեհամակարգային պատկերացումը, մենտալիտետային արժեքները չի արտացոլում եւ այդ իսկ պատճառով շատ դեպքերում կրթական այդ բարեփոխումները չեն լինում։ Այսօր աշխարհում կան կրթական հաջողված մոդելներ, երբ որ ազգային կրթական համակարգը պլատֆորմ են դարձրել եւ դրա հիման վրա միջազգային ստանդարտացման, միջազգային ծրագրերի միքսված տարբերակ են գտել։ Քիչ անց մի հարցադրում էլ կհնչեցնեմ, էլ այս թափուր մնացած տեղերի հետ կապված, բայց մինչ այդ մի կասկած եմ ուզում բարձրացնել, գուցե կարող ենք ենթադրել, որ պետությունը կարող է ձեռնտու է այս պատկերը, որտեղ ինչպես արդեն հիշատակեցին, կրթության ոլորտի մինչև 2030 թվականի ռազմավարական ծրագրով նախատեսվում է բուհերը խոշորացնել և գուցե այս բուհական համակարգի այս փաստարկը լավ հանրության առաջ հենց գործման է, որ ապացուցելու համար, որ իրոք պետք է դրանք խոշորացնել, որովհետև տեսնում եք, այսքան թափուր տեղեր կան եւ այլն։ Ուրեմն, որպեսզի հասարակությանը պարզ լինի, թե թափուր տեղերը ինչի համար հենց հիմա առաջացան եւ այդքան մեծ չափով, երկրորդ գործոնը իմ գործընկերը առաջինը ասել, ժողովրդագրությունը, եւ դա ակնհայտ է, բոլորս գիտենք, որ մտեք ցանկացած դպրոց եւ հարցրեք, օրինակ 90-ական թվականներին
քանի աշակերտ կար եւ հիմա քանի աշակերտ կա եւ առավելագույնը կտեսնեք որ աշակերտների թիվը հիմա 50%-ով ավելի քիչ է։ Սա փաստ է։ Երկրորդը, դա կրթության որակի աննախադեպ անկումն է Հայաստանում։ Դա ցույց է տալիս նաեւ ուսումնասիրությունները ոչ միայն մեր երկրի, այլ համեմատած նաեւ հարևան երկրների հետ։ Տրադիցիոն Հայաստանը ունեցել է բարձր կրթական մակարդակ դեռևս խորհրդային ժամանակներում։ Խորհրդային վերջին տարիներին ամենաբարձր շատ բարձրագույն կրթություն ունեցողները Հայաստանում էին, այդ գիտության ոլորտում աշխատողների թիվը ամենաշատն էր, իսկ հիմա նախընտրական քարոզարշավի ժամանակ էլ կհիշեք, շատերը այդ փաստը վերում էին, որ 10 տարեկանների զգալի տոկոսը, 2/3-ը կարելի ասել, անգրագետ է ուղակի, այսինքն նվազագույն պահանջները, երբ որ նրանց տալիս են թելադրություն կամ մաթեմատիկայից տարական հանձնարարություններ, երեխաները չեն կարողանում դա կատարել։ Իսկ հիշեք, մաթեմատիկայից Հայաստանը եղել է, ունեցել է առաջնային դիրքեր միշտ, օլիմպիադաներ եւ այլն։ Այսինքն կրթության մակարդակը իջել է։ Երկրորդ փոփոխությունը, որ այս տարի եղավ, դա այն էր, որ շրջանավարտները 2 առնվազն քննություն պիտի հանձնեն, որպեսզի բու ընդունվեն։ Հիմա տեսեք, այն ուսանողները, որոնք հանձնում են քննություններ, նրանք քիչ թե շատ պարապած կրկնուսույցի մոտ կամ իրենց ծնողների ուսուցիչների մոտ պարապած երեխաներն են, եւ նրանք ուզենան ընդունվել այնպիսի մասնագիտություններով, այնպիսի բուհեր, որոնք ունեն բարձր վարկանիշ, այսինքն հնարավորություն կունենան հետագայում ունենալ բարձր վարձատրվող աշխատանք։ Եվ այդ երեխաների թիվը, քանի որ սահմանափակ է, ստացվեց, որ նրանք գնացին եւ դիմեցին բարձր վարկանիշ ունեցող մասնագիտություններ։ Իսկ այն երեխաները, որոնք մեկ քննությամբ մի կերպ կարողանում էին նախորդ տարիներին ընդունվել ձեր նշած ագրարային համասարանը, նրանք ուղղակի չգնացին կամ գնալու պարագայում էլ բացասական գնահատական ստացան, որովհետև մեր դիմորդների, որոնք կազմում են մեր շրջանավարտների լավագույն մասը, կեսից ավելի, մոտավորապես կեսը, նրանց 20%-ից ավելին ստացավ բացասական գնահատական ընդունելության քննությունների ժամանակ։ Սա ցույց է տալիս, որ իսկապես կրթության որակը Հայաստանում, հանրակրթության որակը էապես ընկել է։ Մի հարցադրում, տեսեք, ինչպես արդեն անդրադարձանք, հիմնականում բնագիտական մասնագիտությունները, քիմիա, աշխարհագրություն, երկրաբանություն, քիմիական տեխնոլոգիաներ, այստեղ հանկարծ եղել է, որ դիմորդներ չեն եղել, էլի։ Հիմա օրինակ կառավարությունը ներկայացրել է նախաձեռնություն, որ պետության համար առաջնահերթ ու կարևորություն ներկայացնող մասնագիտություններով համապատասխան բուհերում սովորող քաղաքացիներին պարտադիր զինվորական ծառայությանի տարկետում տալու հնարավորություն ներկայացվի, և մասնավորեցվել են, որ հենց տարկետում է տրվելու բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական, մաթեմատիկական ուղություններով պետության համար առաջնահերթ ու կարևորություն ներկայացնող մասնագիտություններով ուղերում սովորում։ Սա կարող է օգնել խնդրի լուծմանը։ Տեսեք, խնդրի լուծմանը ինչ որտեղ կարող է օգնել, բայց ըստ էության այդ խնդիրը օրենսդրորեն կարգավորված է։ Կայտվել մեխանիզմը, տեսեք, եթե ուսումնական հաստատություն, դպրոցի մասին է խոսքը, անհրաժեշտական ուսումնական ծրագրի իրականացնող ուսումնական հաստատությունը կարող է մոնիտորինգ անի իր ռեգիոնը, տեսնի, որ ասենք մի քանի տարի հետո ինքը չունի, չի ունենա, ասենք X, ասենք աշխարհագրության մասնակից չի ունենալու մի 3 տարի հետո, որտեղ իր աշխատողը գնում է թոշակի։ Կա ծրագիր նպատակային գործողման հետ կապված։ Կարող են իրենց աշակերտներից մեկին, ով որ կցանկանա նպատակային գործողվել, այսօր է ծրագիրը իրականացնում Հայաստանի պետական մանկավարժական համալսարանը, կարող են գործողել մանկավարժական համալսարանում, պայմանագիր է կնքվում տվյալ ուսանողի հետ, որ պարտադիր պայման կա, որ ավարտուսում ավարտելուց հետո առնվազն 3 տարի պետք է աշխատի այն կրթական հաստատությունը, այն դպրոցում, որտեղից ինքը գնացել է նպատակային գործողման։ Սա մեկ առ այդ հարցը լուծի։ Եթե պետությունը գտնում է, որ պետական կրթական նախարարությունը կամ մեր շագրգիր գերատեսչությունները գտնում են, որ տարկետում է ինչ-որ առումով կարող է հարցեր լուծել, ես կարծում եմ դա կարող է խթանդարտ, չէ՞, որ ուղի դիվորտների հոսքը խտրականության տար կարող է լինել, որտեվ սոցիալական առումով էլ դա կարող է մի քիչ հասարակության մեջ կարող է դա մի քիչ ըմբոստություն առաջացնել, բայց կրթությունը այն ոլորտն է, որ կարծում եմ այդ արկետման համակարգը անդրաժեշտ կնի, ինչ որ առումով եղանակ ինքը կարող է փոխել։
Դուք խոս ասացիք կրթության որակի մասին, եւ այստեղ մի հարցադրում եմ ուզում հնչեցնել, որ գուցե ինչ որտեղ քաղաքական բովանդակություն դար ունի, բայց տեսեք վերջին շրջանում, քանի արդեն մենք դեպքի ականատես եղանք, երբ որ բավական բարձր վարկանիշ ունեցող դասախոսներ դուրս են մնում, դուրս են փորձում են գոնե դուրս դնել իրենց բուհից, այն պատճառով, որ իրենք քաղաքական, ասենք, ընդդիմադիր հայացքներ ունեն։ Չգիտեմ, ընդհանրապես օրենքով պահանջվում է, որ մրցութային կազմով դասախոսների ընտրությունն իրականացվի եւ ընդ որում լավագույն դասախոսները անցնեն աշխատանքի։ Դրա փոխարեն հիմա տեսնում ենք, որ հակառակ գործընթացի որոշ դեպքերում ականատեսն են։ Ինչպես եք սրան վերաբերվում։ Ցավում եմ դրա համար, իսկապես մենք հայտնվել ենք իսկապես այնպիսի իրավիճակում, որ լավագույն դասախոսները իրենց քաղաքական հայացքների, գուցե ակտիվության համար ըստ էության պատժվում են, դուրս մնալով առանց այդ էլ ոչ բարվոք կարելի ասել եւ ոչ բարձր աշխատավարձով այդ հաստիկներից։ Սա ուղղակի անթույլատրելի է, ես պետք է պարզ ասեմ, որ մտավորականության բողոքն էլ առայժմ չեմ տեսնում, որովհետեւ եթե այսօր դա վերաբերվում է 1, 2, 3 լավագույն մեր մասնագետների, վաղը ցանկացածին կարող է վերաբերվել եւ այսպես մենք ուր ենք գնում, առանց այդ էլ արժե զրկված մեր կրթական համակարգը ավելի ենք արժե զրկում։ Դրա դեմ իսկապես պետք է բողոքել եւ համալսարանների, այն համալսարանները, որտեղից դուրս են թողում, նրանց ղեկավարությունը պարսավել, որովհետեւ սա իսկապես նույնիսկ եթե նրանց չեն ասում այդ քայլին դիմեք, գուցե նրանք անում են դա ինչ-որ, չգիտեմ, հաճոյանալու համար, որովհետև ակնհայտ չի, որ այդ կապը կա, բայց սա իսկապես վատ տենդենց է, դրա դեմ անպայման պետք է բողոքել։ Ձեզ համար ինչ բացատրություն ունի այն, որ ինչի մասին խոսում էր պարոն Մխիթարյանը, որ հասարակությունը կարծես հանդուրժում է, որ համալսարանից հեռացվում են այդպիսի լավ մասնագետներ։ Տեսեք, ես որպես քաղաքացի նախ դատապարտում եմ նման վարկագիծ, որ կարող են մարդուն քաղաքական ինչիչ հայացքներից ելնելով ազատեն աշխատանքից, բայց դա ենթադրության դաշտում է, մենք հասկանում ենք, որ դա այդպես է, բայց դա հոստովանելու առումով մի քիչ այլ է, դե ոչ չի հոստովան, բայց դա նաև գալիս է այնտեղից, որ քիչ են բաբաները եւ էլի ժամականակները կրճատել են, մի հետ դա էլ է միջի որպես պատճառ ընդ այստեղ նաև ինչու է դա հաջողվում նախ բուհերում քաղաքական դրտապատճառներից ելնելով այսքան այն անձին աշխատանքից հեռացնելու պարագայում, տեսեք, խորհուրդները հիմնականում բուհերի դրանք լրիվ քաղաքականացված են։ Ու չեմ կարող չասել, որ մեր նորորիա իշխանությունը, այսօրվա իշխանությունը, որ գալիս էր իշխանության, իր ընտրախոստումներից մեկը դա էր, որ բուհերը պետք է լինեն ապակահաղական բուհերի խորհուրդները, բայց մենք ցավոք տեսնում ենք, որ դա այդքան էլ այդպեսին չի։ Այս հակառակն եկեք ասենք, էլ ոչ թե այդքան։ Այո, ավելի վատ է։ Ավելի վատ է, այո։ Նույնն էլ ասեմ, որ հանդակարտության ոլորտում, ձեզ ասեմ, կառավարման խորհուրդները օլի օպտիմալացրեցին, էլի այնտեղ քաղաքականությունը նեցա, որ ասենք, լիազոր մարմինը պետք է կարողանա տնորենին ոչ թե վերահսկի խորտի միջոցով, այլ ճնշելու գործիք են դա դարձնում։ Իսկ ինչու հասարակությունը դրա դեմ չի բողոքում կամ բողոքի ձայն չի անում, կարծում եմ մեր հասարակության կրթական այդ ցենզը կամ ցածհացը, ինչպես որ պարոն Մխիթարյան ասեց, այսօր հասարակությունը չի մտածում կրթության որակի մասին, այսօր մեր մոտ մենք ֆենոմենալ ազգ ենք, մեր մոտ գումար ենք վճարում, ասենք, համալսարանում, որ չսովորենք։ Ինչի մասին հենց ամենասկզբում հա մեջբերում արեցի եւ բուհերի խոշորացման եւ ակադեմիական քաղաք ստեղծելու ծրագրի մասին, ըստ էության խոսելով այդ մասին, վարչապետը վկայակոչում էր կամ հիմք ուներ Հայաստանի Հանրապետության կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագրի ռազմավարությունը։ Ուզում եմ հիշեցնել, այն դեռ չի հաստատվել ազգային ժողովի կողմից, հետևաբար օրենքի ուժ չի ստացել, բայց խորհրդարանական երկրում կառավարության ղեկավարը դեռևս չհաստատված նախագիծը ներկայացում է որպես որդեգրված։ Իրավունք ունի, որտեղ պարզ է, մեծամասնություն ունի, ակնհայտորեն կհաստատեն, բայց այնուամենայնիվ այս փաստը ինչպես է գնահատում։ Ես շատ կուզենամ, որ այդ ծրագիրը գնա ազգային ժողովի եւ հաստատվի, որովհետեւ այնտեղ իսկապես շատ լավ բաներ կա գրած, բայց իհարկե անիրականանալի ներկա իրավիճակը հաշվի առնելով։ Այնտեղ ամենաակնառու բանը, որ գրված է եւ աչքի է զառնում, դա այն է, որ մինչև 2030 թվականը Հայաստանից առնվազն 4 բու պիտի ընդգրկվի աշխարի լավագույն 500 բուհերի ցանկում։ Ուրեմն ուզում եմ այն մարդկանց, որոնք այդ նախագիծը գրել են, ասել, որ դա ինչ է նշանակում, որ բուհերը
ընդգրկվում են։ Դա նշանակում է, որ մեր բուհերը պետք է ունենան շատ բարձր չափանիշներ, մասնավորապես։ Բուհերում աշխատող դասախոսները պետք է տպագրվեն աշխարհի լավագույն պարբերականներում, բարձր վարկանիշ ունեցող։ Հետազոտության մասը ավելի շատ պետք է լինի այդ համալսարաններում, քան կրթական մասը, այսինքն դրանք պետք է լինեն հետազոտական համալսարաններ, եւ ամենակարևորը, այդ բյուհերի, այդ համալսարանների բյուջեն պետք է համեմատական լինի այսօրվա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեին։ Ես կուզենայի, որ դա իսկապես գնար հաստատվեր եւ կտեսնենք, թե ինչպես պետք է անել։ Հիմա պետք է մտածել գոնե մեկ բու, այդ չափանիշներին համապատասխանեցնելու մասին, որովհետեւ ուղղակի չգիտեմ այդքան ֆինանսավորում որտեղից կարելի է գտնել, որովհետև դա առաջին հերթին հետազոտական համալսարան ունենալը նշանակում է, այո, գիտության և կրթության փոխկապակցումը և բարձր, շատ բարձր ֆինանսավորումը։ Ցավոք սրտի, այդպիսի բան Հայաստանում մանավանդ հետ պատերազմյան այս իրավիճակում դժվար թե հնարավոր լինի։ Ծրագրով նախատեսվում է, ուղղակի մեր հետևողներին հիշեցնեմ, որ կստեղծվեն 100% պետական ֆինանսավորմամբ 5-8 բուհեր ու մի քիչ էլի անհասկաներ է նոր այդ կստեղծվեն բառը, եղածներն են միավորվելու, թե ինչ որ նոր բուհեր են իրոք պատրաստվում, որտեվ խոսելով եղածների մասին, օրինակ հենց նախարարը ասում է, օրինակ ԵՊՀ-ն վաղուց չի համապատասխանում որևէ ստանդարտի, ոչ լսարանների քանակով, ոչ սանհանգույցների քանակով, ոչ հագեցվածություն, ԵՊՀ-ն այսօր ոչ մի նորմատիվի չի դիմանում և ստանդարտներին համապատասխանելու համար պետք է ընդլայնել։ Տեսեք, ես կարծում եմ, բուհերի խոշորացմանը ուշ թե շուտ մեր երկիրը գնալու է, դա պետք է։ Երկարաժամկետ կտրվածքով, այո, մենք ունենալու ենք ուսանողների թվականակ անընդհատ։ Այդ առումով ինչ որտեղ արտարածված է, բայց այն մոդելը, որ իրենք են առաջարկում, ես այդքան էլ չեմ կիսում իրաց տեսակետը, խոշորացման այդ մոդելը։ Տեսեք, այսօր մեր պետության ֆինանսական վիճակը այն աստիճանի չի, որ ճիշտ է, ներդրումության ոլորտում անխոս ես համաձայն, որ պիտի անընդհատ ներդրումները շատացնեն, ավելացնեն եւ այլն, բայց կարծում եմ, դա այս պահին հրատապ չի։ Ավելի լավ կլինի այս պահին այդ գումարները ուղղեն, ասենք, գիտահետազոտական հիմնարկների կարողությունները ընդլայնելու ուղղությամբ։ Օրինակ, ես չգիտեմ, իմ կարծիքով, սենց կպատկերացնեի այդ խոշորացում։ Բուղերը, ասենք, եթե թույլ են տալիս իրենց կառուցվածքը, մարզային և այլն, օրինակ, ունենք մարզերում մասնաճյուղեր, չէ՞, բուհերի։ Ես այդ մասնաճյուղ տերմինը կամ իրավաբանական այդ ստատուսը կհանեի, կմիավորեի այդ բուհերը իրար հետ, այդ բուհի նյութատեխնիկական բազան ոչ թե մասնաճյուղի համար կնախատեսված կլիներ դասախոսական անձնակազմի վայրը, այլ որպես լսարանային բազա, նյութատեխնիկական բազա այդ առումով։ Այսինքն, եթե իրենք նաև այդ նախագծով իրենց հիմնավորումից մեկը, որ պիտի քաղաքը բեռնաթափեն նաև։ Տեսեք, եթե նաև ուզում են սոցիալական հարց լուծել, ասենք ուսանողը ընդունվեց Երևանի պետական համալսարան, մարզից պետք է ուսանողը գար հասնել, ասենք, Երևանի կենտրոնում, մի խոսքով։ Հիմա լսարանը եթե լինի մարզում, դրա համապատասխան լսարանը, ինքը անհրաժեշտություն չի ունենա, ասենք, այլ շենքում դասանի, կարող է լսարանում անի, մարզում տեղակայված։ Սա իմ տեսակետն է, այդ մոդելի առումով։ Բայց անխոս ես կարծում եմ, այո, պիտի այդ բուհերը խոշորացվեն։ Մեկ էլ պարոն Մխիթարյանի ասացի այդ համաձայնը, այն առումով, որ պետք է մեր բուհերը իրենց աշխարհում վարկանիշային սանդղակում պետք է բարձր հորիզոնականներ գրավեն եւ այլն, բայց կարծում եմ, երբ որ այդ հորիզոնականը մենք պիտի աշխատումար ուղենք, այդ կարողությունները զարգացնենք, բուհերը սանդղակով ավելի բարձրանան, որ հրապուրիչ դառնա մեր բուհերը արտասահմանյան արտասահմանցիների համար եւ իրանք ցանկանան, եթե ցանկանան մեր բուհերում ուսումնառություն ստանան, այդ դեպքում ուսանողների մեր ուղոս կլինի եւ կարծում եմ, այդ դեպքում արտարածված կլինի։ Բայց այս պարագայում ես կարծում եմ, որ հրատապ է այդ մոդելը, որ փորձում են ներդնել։ Մի ճշտում էլի փոքրիկ երևի, մենք ստեղության ակադեմիական քաղաք ուզում ենք ավան, ուզում ենք ստեղծել, թե տեղափոխել, որտեվ ըստ Թամանյանի նախագծի հենց երիտասարդական մետրոյի շրջակայքում Երևանի կենտրոնում ստեղծված է եղել եւ մինչեւ հիմա էլ գործում է այդ ակադեմիական ավանը, որտեղ գրեթե բոլոր բարձրագույն ուսումնական հաստատությունները հենց այնտեղ կենտրոնացված են։
Երևանի հատակագիծը եթե նայեք, հենց այդպես էլ նախագծված է Թամանյանի կողմից, որ բուհերը տեղադրված են կենտրոնում շրջանաձև գրեթե եւ դա ապահովում է համապատասխան միջավայրը մտավորականության ձևավորման, ապագա քաղաքացու ձևավորման, մշակութային կյանքը կազմակերպելու եւ փաստորեն դա մեր քաղաքի սիրտն է հիմա։ Մենք եթե մեխանիկորեն վերցնում ենք եւ տանում ենք մեկ ուրիշ տեղ, մենք այդ նոր տեղում դեռևս այդ միջավայրը չենք ստեղծում, այլ քանդում ենք այստեղ ստեղծված արդեն միջավայրը։ Այսինքն ես ասում եմ, որ սա քանդելու ամենակարճ ձևն է, ինչ որ բան մեխանիկորեն վերցնել տեղափոխելու համար, փոխարենը բովանդակային որևէ բան չառաջարկելով։ Ես հիմա միանշանակ կարող եմ ասել, որ այդ խոսակցությունները, որ կան, ուերը միավորել, տեղափոխել, չգիտեմ եւ այլն, դրանց հիմքում որևէ հետազոտություն, որևէ լուրջ ինչ որ վերլուծություն չկա, դրանք ուղղակի խոսքեր են։ Ինչ միայն վերլուծություն, ֆինանսական միջոցներ էլ չկան, որովհետև հենց բանում նշված է, որ լրացուցիչ ֆինանսական միջոցներ չի ենթադրում։ Ինչպես է ծրագիր իրականացվելու առանց լրացուցիչ ֆինանսական միջոցների։ Դե, հենց Թերհաս 1-ը կարող էր մտածել, որ բուհերի շենքերը վաճառելով Երևանի կենտրոնում կարելի կլինի նման բան անել, բայց նորից ասեմ, դա Թերհաս մտածողության որևէ մեկի մտածողությունը, արդյունքը արգասիկը կարող է լինել, որը իրականության հետ որևէ աղերս Շենքերը վաճառելով, հիմա նախարարը հերքում է ասում է, որ իբր հյուրանոցային տնտեսությունը զարգացնելու համար ենք այդ ստեղծում ակադեմիական քաղաք, բայց նաև վերապահում է անում։ Բայց եթե կա շենք, որը չենք օգտագործելու, ինչի պետք է այն մնա։ Ենթադրենք, տեղափոխում ենք ավելի լավ պայմաններ, այդ շենքը պետք է մնա, որ ինչ անի, մանկավարժական համալսանի շենքը պետք է դատարկ չմնա, կամ պետք է դաս լինի այնտեղ, կամ եթե այդ բուհը ստանում է ավելի լավ պայմաններ եւ տեղափոխվում է այլ վայր, ուրեմն մեկ այլ բանով պետք է զբաղվի այս հարցը, ամեն ինչ հնարավոր է եւ օտարում կարող է լինել եւ անվարձահատույց տրամադրել եւ այլն։ Չգիտեմ, ես չեմ հակված չեմ դավադրությունների, բայց ես այն որ սրանք կենտրոնում գտնվող շենքեր են եւ գուցե ինչ որ այլ ծրագրեր կան դրանց հետ կապված, հնարավոր է։ Այո, հնարավոր է, որ բիզնես շահեր կան այստեղ, դրա համար է այդ ամեն ինչը փորձում իրական, դրա համար են այդ ամեն ինչը փորձում իրականացնել, բայց ելի եմ ասում, այդ ծրագիրը, պրոյեկտը ավելի շատ ֆինանսական ռեսուրսներ է պահանջում։ Տեսեք, մեր մոտ կրթության բնագավառ մասնավոր եւ կրթության բնագավառ այդ կապը չկա, որ մասնավորը ներդրում կատարի կրթական համակարգում։ Իրանք էլ նախագծով խոստանում են, որ պիտի այլ աղբյուրներ գտնեն ֆինանսավորման, բայց ես չեմ կարծում, որ մեր մոտ մասնավորը կգնա այդ, որտեղ կրթությունային բնագավառն է, որտեղ մոտ 40 դար պետք է, որ սերունդ մեծանա, հասնի քաղաքացիական կյանք եւ դրա արդյունքը դու տեսնես։ Մոտ 40 դար։ Հիմա տեսենք, իշխանությունը 2 տարի է, որ չի կարողանում Տաթև, Կապան, Ճանապարհի նորմալ նորոգում կատարել։ Մի ամբողջ ակադեմիական ավան, կարծիքով քանի տարում կկառուցվի կամ կկառուցվի արդյոք։ Դե հիմա նա խոսում է, որ մինչեւ 2026-ը պիտի լինի, եւ նույնիսկ գրություն կա, որ համալսարանները ստացել են, այդ թվում նաեւ մեր բուհը, որտեղ նախատեսում են, հարցում է կազմակերպում, թե ինչպիսի հնարավոր տեխնիկա կա, որ հնարավոր կլինի տեղափոխել, որ անհրաժեշտ կլինի նոր վայրում ուրեմն գործարկել, եւ 4 տարում դա ուղղակի անհնար կլինի։ Ես շատ կուզենամ, որ իսկապես այդպեսի բան լինի։ Ընդ որում ասենք, որ այս ակադեմիական քաղաքի գաղափարը նոր չի եւ տարբեր երկրներում տարբեր ժամանակներ այդպես։ Որտեղ Հայաստանում է անգամ եղել։ Որտեղ Հայաստանում այո, դեռ է մնացել։ Ավան առինջի տարածքում պետք է բուհական շենքեր, լաբորատորիաներ կառուցվեն։ Ես ուրիշ բան ասեմ, դեռ հենց աշտարակում, որի մասին հիմա խոսվում է, ես այնտեղ ավարտել եմ ասպիրանտուրան ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտում, որի անմիջական հարևանությամբ ռադիոֆիզիկա եւ էլեկտրոնիկա ինստիտուտն է, լազերային կենտրոն կա, հենց գիտավանը կա, որտեղ գիտնականները ապրում են, եւ խորհրդային ժամանակների վերջի տարիներին այնտեղ ըստ էության մոտավորապես այդ մոդելը ձևավորել են, ոչ հեռու գտնվում է բյուրականի աստղադիտարանը, օրգովի անտենան եւ այլն։ Այսինքն այնպիսի միջավայր էր, որտեղ հնարավոր կլներ քայլ առ քայլ գնալ այդ ակադեմիական միջավայրի ձևավորմանը, որովհետեւ բոլորից հասկանալի է, որ գիտությունը կարող է զարգանալ այնպիսի տեղ, որտեղ կան գիտնականների գոնե կրիտիկական զանգված։ Չենք կարող լավագույն
տասը գիտնականի օրինակ բերել միտեղ, աշտարակը լինի թե Երևանը, եւ այդտեղ կասենք, որ գիտությունը կզարգանա։ Անհրաժեշտ է գոնե այդ միջավայրը ապահովել մի քանի հազար գիտնականով, մի քիչ լավ, մի չին, վատ, ասպիրանտներ, մագիստրանտներ, որպեսզի այդ միջավայրը լինի։ Եվ ես ինչ ուղակի խորհուրդ կտայի մեր կառավարության, այս սկսելը դրանից քայլ առ քայլ փորձել զարգացնել եւ ունենալ այնտեղ գոնե մեկ տեխնոլոգիական ուղղությամբ համասարան ֆիզիկայի հիման վրա։ Real e շատ, որովհետև մեր գիտնականները, որոնք աշխատում են դեռևս մինչև հիմա այդ ինստիտուտներում, շատ բարձր վարկանիշ ունեցող պարբերականներում տպագրում են եւ Հայաստանի գիտության վարկը դեռևս բարձր են պահում։ Դրա հիման վրա կարելի է ուղղակի չկորցնել այդ պոտենցիալը եւ ոչ թե մեխանիկորեն քանդել համասարանները եւ տանել այդ։ Եվ վերջին հարցը, որ երևի թե ամենակարևորն է, հենց արծարծում են, թե ինչից սկսել։ Բուհերը ծայրամասեր տեղափոխելով կրթական խնդիրները լուծվելու են, շենքերը տեղափոխելով կրթության բովանդակությունը փոխվելու է, թե ոչ, հարցը երկուսի դել ուղղվում է որպես ամփոփ։ Ես կարծում եմ ոչ, կտրականապես ոչ, որովհետև պետք է նախ կրթության բնագավառում բարեփոխումներ իրականացնել։ Շենքը ոչ մի անշունչ ամորֆ մարմին է, շենքը եթե փոխայ, կրթական լավ միջավայրը բարեկեցի, կրթական միջավայրը կարող է ազդել, այո, լաբորատորիաները կարող են ազդել, բայց պետք է ամեն ինչ ավի քայլ առ քայլ, լավ վատ բան չի ակադեմիական քաղաքը։ Բայց այսօր վադրությամ, տեսեք, հույսիս հարավի ծրագիրը, որ այսքան տարի չարճարվում է, չեն կառուցում, կամ առաջ ծրոյեկ ծրագիր կար, որ ֆինանսական մայրակայք դարձնեն Գլիչանը, փորձ արեց, կիսատ մնաց, հետո կար մշակույթային հաստատություն տեղափոխել Գյումրի, կամ կրթության մշակույթի նախարարություն տեղափոխել, մենք տեսանք, որ այդպես մեռելացին, այդպես ծրագրեր էլ մնացին։ Ես պետք է ասեմ, որ լավ համասարան ունենալը նորից, ինչպես ասեց Վանուն, չի նշանակում լավ շենք ունենալ։ Հիմա կան շատ լավ համասարաններ, որոնք կարող են ունենալ ոչ շատ, քան մի քիչ ավելի շատ գուցե տարած, քան այս տաղավարն է, որովհետև դրանք հեռավար համասարաններն են։ Եվ հիմա տասնյակ միլիոնավոր երիտասարդներ կրթվում են հեռավար համալսարաններում իրենց տներից դուրս չգալով եւ ձեռք են բերում շատ լավ կրթություն։ Այսինքն այնպես չի, որ դու պետք է շենքը սարքես, ասֆալտապատես, որպեսզի կրթության որակը դրանից բարձրանա, բնավ ոչ, այսինքն պետք է ընտրենք այն ռազմավարությունը, որը թույլ կտա, այո, մեր կրթությունը արտահանել, այդ նշանակում է դրսից ուսանողներ ներգրավել, պրոֆեսորադասախոսական կազմ ներգրավել, փոխանակություն կազմակերպել, միջազգային ֆինանսավորել եւ այլն։ Այսինքն այսպիսի բաներ կան, իսկ ինչու հեռավար ձևով չկազմակերպենք օրինակ այդ ամեն ինչը, մանավանդ այդ պանդեմիան մեզ թույլ տվեց մի քիչ ավելի խորանալու այդ ուղղության մեջ եւ ունենալ օրինակ այդպիսի մի համալսարան, միացնելով նաեւ Սփյուռքը, չէ՞, որովհետեւ 2-3 անգամ ավելի շատ հնարավոր մենք ուսանողներ կամ սովորողներ կարող ենք ունենալ։ Այսինքն յուրաքանչյուր միտք առաջարկելուց առաջ եկեք պայմանավորվենք, որ գոնե մտածենք այդ միտքը ասելուց առաջ, դա շատ կարևոր է։ Իսկ եթե մտածելու կարողությունները մի քիչ զարգացած չեն մարդկանց մոտ, կարող են գոնե խորհրդակցել մասնագետների հետ, այսքան բան։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ առավոտի առերեսում հաղորդաշարի հյուրերն էին պատմաբան կրթության փորձագետ Վանո Կարապետյանը և կրթության ոլորտի փորձագետ Ատոմ Մխիթարյանը։ Առերեսումը վարեց Աննա Իսրայելյանը։